Բարի երեկո, 168 TV-ի եթերում ռևյուն է։ Մենք շարունակում ենք մշտադիտարկել եւ վերլուծել Հայաստանի շուրջ տեղի ունեցող կարևորագույն քաղաքական իրադարձությունները, հատկապես տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական զարգացումները։ Թեմայի շուրջ կզրուցենք Երևանի պետական համալսարանի հայագիտական հետազոտությունների ինստիտուտի տնօրեն, միջազգային agent Վահրամ Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Տարածաշրջանային եւ միջազգային բավական բարդ իրավիճակ է, պարոն Պետրոսյան, եւ Իրանում տեղի ունեցած վերջին շաբաթներին, ավելի ճիշտ մի քանի շաբաթ առաջ ներքին անկայունության, բախումների եւ անկարգությունների լույսի ներքո տարբեր երկրների բարձրաստիճան պաշտոնյաներ, նկատի ունեմ այսպես ասած շահագրգիռ կողմերի ներկայացուցիչները, այսինքն Իրան, Իսրայել, Միացյալ Նահանգներ, Թուրքիա խոսում են Իրանի դեմ ռազմական գործողությունների հնարավորության մասին։ Ըստ ձեզ ինչ են նախապատրաստում Միացյալ Նահանգները եւ Իսրայելը։ Հիշում ենք, որ 12-օրյա, այսպես ասած, պատերազմ տեղի ունեցավ Իրանի դեմ եւ ինչպիսին կարող է լինել Իրանի հետ նոր հակամարտությունը։ Շնորհակալություն։ Ըստ էության իրանական այս ոդիսականը շարունակում է եւ իրանական կոնտեքստում բազմաթիվ իրողություններ մենք պետք է քննարկելիս հաշվի առնենք, որ գոյություն ունի ներ իրանական զարգացումների ինֆորմացիոն վակուում։ Այն է մենք լիարժեք չենք տիրապետում ներքին խմորումներին, թվերի մասին տարբեր դատողություններ կա եւ յուրաքանչյուրը երբ խոսում է այսքան ձերբակալված, այսքան սպանված այս իրողությունը, դա պարզապես այդ աղբյուրի կարծիքն է եւ մատուցումն է իրողությունների շայր, այո, եւ դա պետք է հաշվի առնել, որ ըստ էության նայած որ աղբյուրն է եւ ինչպես է ըստ այդ շահերի էլ ներկայացվում են իրողությունները։ Ինչ վերաբերում է մնայուն, այսպես ասած, իրողությունները, մենք պետք է լինենք հետևյալ դաշտում, որ Իրանը իհարկե որոշակիորեն հյուծված է, որոշակիորեն թուլացած է պատժամիջոցների առումով, բազմաթիվ նմանատիպ շարժումների առումով, երբ 3-2 տարին մեկ էլի ցույցեր են լինում, որոշակի անկարգություն, բայց եւ տնտեսական ճգնաժամը, մենք կարող ենք բացառիկությունը նշել նաեւ այս շարժումի բազարի միացումը, հա, այսպես կոչված այս շարժմանը Թեհրանի մեջ շուկայից սկսվեց, դա նկատի ունեք։ Այո, այս իրողությունը շերտը, որ կարծես թե լոյալության, բայց ես կուզենայի շեշտել, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը, որպես վարչակարգ, եթե այդպես վերցնենք, ինքնին իր լոյալության բազան չի սպառել։ Եվ այս կոնտեքստում Իսլամական հեղափոխության պահապանների կորպուս 100,000-ավոր այս անդամներ, որոնք անմիջական շահ ունեն ռեժիմի պահպանման մեջ, որոնք որոշակի սանդղակով զտվելով, որոշակի չափանիշներով զտվելով հասել են որոշակի բարձունքների եւ ունեցված եւ կա բան, որ կարող են կորցնել։ Եվ այս իրողությունը անչափ կարևոր է։ Բասիջների իրողությունը, որը նույնպես կարծես թե մի յուրահատուկ կոհորտ է, այսպես պահեստազորային չէ միայն նաև գործող, որը նույնպես պատրաստ է այնպես չէ, որ կարող ես անդամագրվել, անցնում ես բազմաթիվ ցանցերով, մինչև դու դառնում ես այդպեսին եւ այս դաշտը համալրում ես եւ նույնպես կորցնելու բազմաթիվ, այսպես ասած, հեռանկարներ ճակերտավոր ունեն, եթե ռեժիմի ինչ որ ծայրեղ թուլացում կամ փլուզում լինի։ Մենք պետք է հաշվի առնենք Իրանի Իսլամական Հանրապետության բանակը, որը այնքան լոյալ չի համարվում, ինչքան առաջին երկուսը, որովհետև այստեղ իհարկե ժամկետային ծառայողներ կան եւ տարբեր խավերից, բայց այնուամենայնիվ, եթե բանակն էլ գործի դրվի, ապա նույնպես բավական լուրջ։ Իհարկե նշվում է, որ բանակը գործի է դրվել, չեմ կարծում, որովհետև այն ռեսուրսը դեռ կարող է բավարարել։ Իհարկե ռեսուրսները չեն բավարարում ամենուր լինել, ամենտեղ դիտար, մշտադիտարկել եւ այլն եւ այլն։ Նման իրավիճակներ պահանջում են ավելի կտրուկ միջոցառումներ եւ այն ինչը եղավ ինտերնետի առումով, սոցիալական կայքերի եւ այլն։ Հիմա, երբ մենք խոսում ենք սոցիալական բազայի, լոյալության բազայի կոնտեքստում, ապա մենք տեսնում ենք, որ կան ուժեր եւ 10 հոգի կարող են ապաստան գտնել այլ երկրում, բայց 100,000-ավորները շահագրգռված են, որ ռեժիմը մնա։ Բացի այդ, երբ մենք խոսում ենք օրինակ էթնիկ փոքրամասնությունների մասին, Իրանը էթնիկ փոքրամասնություններ գիտենք, որ չի ճանաչում, այսպես եւ իրանցիներ են, այնուամենայնիվ, եթե մենք վերցնում ենք ազարիներ, ապա ազարիները երկսայր սուր են։ Նրանք եւ ինքը Խամենեին հայրական կողմից ազարի է։
Եվ այնուամենայնիվ այդ նույն ազարի գործիչը առաջնորդը հոգևոր եւ այս անձը ըստ էության սինթեզ, հա, առաջնորդի եւ այս եւ այդ դաշտում լինելու։ Ազարիները Իրանի ուսում ապրող իրանախոս իրանցի ժողովուրդները, որոնք թուրքալեզու են դարձել, ճիշտ եմ հասկանում։ Եվ այս ազարիական, տեսեք, քաղաքական կողմնորոշման իմաստով բազմաթիվ գործիչներ ազարիական ծագում են ունեցել, ինչպես Ահմադինեժադը, բայց չի խանգարել նրանց լինել Իրան հայրենասեր Իրանի ապագայի համար աշխատող եւ այս դաշտում պետք չէ դիտարկել։ Իհարկե, որոշակի փոփոխությունների դեպքում ազարիները կարող են վերածվել եւ ապա կենտրոնացման եւ անջատողական որոշակի հա օստաններում, բայց այս փուլում այդ մասին խոսելը դեռևս վաղ է։ Իրանի նախագահ Փեզեշքյանը։ Այո, բնականաբար, այո, նույնպես, բայց նկատի ունեմ, որ իրանցիները, ազարիները նույնպես կորցնելու շատ դիվիդենդներ կան, որ կարող են կորցնել, որովհետեւ պետության նաև ողնաշարում ներառված, ասենք, միավոր են։ Նույնիսկ եթե մենք անդրադառնում ենք քրդերին Իրանի, ապա նրանք նույնպես իրատեսական կեցվածք են ընդունել։ Նրանք իրանցի ժողովուրդ են։ Եվ թեև բազավորված են որոշակի կուսակցություններ Իրաքյան Քուրդիստանում, օրինակ Քուրդիստանի դեմոկրատական կուսակցություն Իրանը, Կոմալան, իրենց բազմաթիվ միավորման գործընթաց կա, բայց երևս բառակտվածության Պեժակի իրողությունը արդեն իսկ այլ է, PKK-ի նախկին, այսպես ասած, որոշակի ճյուղավորումը։ Դա կարծես թե իրանական տրամաբանությունից դուրս կուսակցություն է դիտվել, բուն Իրանի քրդական կուսակցությունից մի կողմից, բայց այո, Պեժակը նույնպես այլ փոքրինչ այլ օրակարգով, բայց նույնպես կարևոր գործոն։ Եվ բազմաթիվ այլ, եթե մենք վերցնենք այս դաշտում, բայց KDP-ը, այսինքն Իրանի Քուրդիստան դեմոկրատական կուսակցությունը, Կոմալան բազավորված են Իրաքյան Քուրդիստանի տարածքում։ Պեժակը որոշակի բազաներ ուներ Իրանի տարածքում եւ նաեւ, ասենք, Իրաքյան հատվածում, բայց նույնիսկ այս կուսակցությունները խոսում են ինքնավարության մասին, ոչ անջատման մասին։ Եվ տարբեր սցենարներ կարող են մտածել։ Ինչքան է քրդերը Իրանում։ Եթե մենք խոսենք ռեալ դաշտում, խոսում են 6-ից 7 միլիոնի մասին։ Եթե մենք խոսում ենք ազարիական, ապա թվերը տատանվում են 15-ից 20 են նշում, իրենք քրդերն էլ 6-ից 8 միլիոն են նշում իրենց թիվը Իրանում, բայց պետք է հաշվի առնել, որ որոշակի դեմոգրաֆիական չասեմ փոփոխություն, բայց օստանների ղեկավարների իմաստով փոփոխություններ կան։ Օրինակ քրդաբնակ օստաններում նշանակվում են նահանգապետեր ազարիները, քրդական օստաններում քրդաբնակում ներողություն, քրդաբնակում ազարիները, իսկ ազարիա բնակներում քրդեր կարող են նշանակվել եւ ներկայումս նաեւ փոփոխություններից մեկը այն է, որ Ուրմիայում իհարկե ազարիական բնակչությունը խթանվում է եւ օրինակի համար, եթե լինի ծայրահեղ լարված իրադրություն, առաջին արճակատումը քրդերի եւ ազարիների միջեւ կարող է լինել ոչ միայն արևմտյան Ադրբեջան օստանում, այլև Ուրմիայի հատվածում։ Իսկ արտաքին դերակատարները ինչպես են շահարկում այս հարցերը։ Արտաքին դերակատարները Ադրբեջան եւ այլն։ Այո, իհարկե կարևոր հենց ներքինը երբ նայում ենք, արտաքինը իհարկե այս դեպքում անչափ կարևոր է։ Արտաքին դաշտում իհարկե մենք պիտի ելակետային պիտի համարենք այն, թե ինչ խնդիր են ուզում լուծել։ Խնդիրներից մեկը, որ կա, հետեւյալն է, որ Իրանը պետք է չլինի միջուկային տերություն։ Իսրայելի դեպքում կա Բեգինի դոկտրինը, որը արձանագրում է, որ ցանկացած մերձավոր միջին արևելքի ցանկացած պետություն պետք է բացառվի ցանկացած պետության միջուկային զինանոցին տիրանալ։ Այլ կերպ ասած, միջուկային մոնոպոլիան պետք է պատկանի միայն Իսրայելին։ Ինքը Իսրայելը Մերձավոր արևելքում։ Այո, հերքում է, ոչ հերքում, ոչ էլ հաստատում է միջուկային զենք ունենալը, թեև բոլորը տեղյակ են, որ միջուկային ակումբի անդամ է, այնուամենայնիվ, այսպես Գոլդա Մերն էր ասել, նախ եւ առաջ մենք միջուկային զենք չունենք, երկրորդը եթե պետք լինի մենք այն կկիրառենք։ Եվ այդ դեպքում նույնիսկ պատերազմներից մեկի ժամանակ նշում էին իսկ ինչու հակահարձակում, ինչու արձագանքը փափուկ էր, նշեցին գուցե նրանք վախենում էին, որ մենք միջուկային զենք կիրառենք։ Դա նշանահարցն էր, դա նշանակում է, որ դուք միջուկային զենք ունեք,
դա նշանակում է, որ նրանք կարծում էին, որ մենք ունենք միջուկային զենք։ Այս իրողությունը, այսինքն դա հնարություն է տալիս նաև ԱՄՆ-ին, որպեսզի ոչ հաստատելու, ոչ հերքելու տարբերակով որոշակի պատժամիջոցների կամ որոշակի քայլերի չդիմի, որովհետև մենք գիտենք, որ 1968 թվականի միջուկային զենքի չտարածման մասին փաստաթուղթը գոյություն ունի, եւ այս դաշտում իհարկե անչափ կարևոր է, որ ուժ միացածների անօրինական ստատուսը եւ անտեսել հնարավոր չէ։ Եվ տարածումը նշանակում է, որ այլ երկրներին չի կարելի տալ։ Այո, տեխնոլոգիաների իմաստով փոխանցել ոչ կամավոր, ոչ հարկադրաբար չպետք է տիրանան, պետություններն չպետք է ձգտեն տիրանալ, մյուսներն էլ տեխնոլոգիան փոխանցել կամ նաև ընդունել այս ստատուս կոյի փոփոխությունը։ Հայաստանի դեպքում իհարկե մենք ստորագրել ենք համապատասխան նույնպես միացել ենք 1968 թվականի փաստաթղթին, այդ միջուկային զենքի չտարածման փաստաթղթին, բայց պետություններ կա, որոնք չեն միացել այդ պայմանագրին, պետություններ կա, որ միացել հետո դուրս են եկել։ Այս իրողությունը կարող, բայց Իսրայելի դեպքում ես կուզենայի մեկ իրողություն շեշտել, որ Իսրայելի խնդիրը հարվածներ հասնելու դեպքում Իրանի մասսա ժողովուրդը կմոբիլիզացվի, որտեղ Իսրայելի հարվածը կմոբիլիզացվի ոչ միայն իրանցիներին, այլև հակառակ էֆեկտը կարող է ունենալ արաբական աշխարհում նույնպես, թեև կա սուննի շիա հակասություններ, այնուամենայնիվ այս դաշտում էլ պետք է դիտել, որ նման հարվածը չի կարող այսինքն անհետևանք մնալ։ Պատահական չէ, որ նույնիսկ Իրանի Իսրայելի միջև հարվածների փոխանակման այդ պատերազմական իրողությունը, որի ի հայտ էր եկել իրադրությունը, այնուամենայնիվ բուն միջուկային օբյեկտներին հարվածը հասցրեց Միացյալ Նահանգները, ոչ Իսրայելը։ Եվ բազմիցս եղել է այդ իրողությունը։ Տեսեք, ԱՄՆ-ը հատկապես զգալի ռեսուրսներ է ներդրել իրանական օպոզիցիայի դեպքում, ֆինանսավորել է այդ օպոզիցիան։ Եվ այժմ, երբ ցանկացած հարված, հատկապես իսրայելական հարված, պարզապես այդ միջոցների կորուստ կլինի, որովհետև իրանական մտածելակերպի դեպքում, ամեն դեպքում, իհարկե կարող էին լինել ցույցեր, կարող էին տարբեր կարգախոսներ լինել, բայց արտաքին վտանգի դեպքում անկանխատեսելի է, մոբիլիզացում կարող է լինել արտաքին վտանգի հետ կապված եւ այն ինչ տեղի ունեցել այս ամիսների ընթացքում, այս շաբաթների ընթացքում կարող է ուղղակի հոդս ցնդել պարզապես արտաքին հարվածի դեպքում։ Հետևաբար արդյոք հարված կան փորձագետներ, որ նշում են, որ հարցը այն չէ, թե կլինի թե ոչ, հարցը այն է, թե երբ կլինի հարվածը, բայց պետք է նկատի ունենանք հատկապես այն փաստը, որ խնդիրը լուծում է, թե ոչ։ Իսկ խնդիրներից մեկը որն է, որ Իրանը դադարի լինել հակաիսրայելական պետություն, ամենակարևորը դադարի լինել միջուկային ամբիցիաներ ունեցող պետություն։ Արդյոք հարվածը դա կբացառի? Կարծում եմ, որ ոչ, որովհետև հարվածի դեպքում կարող է նախ մոբիլիզացումը լինել, երկրորդն էլ, եթե նախկինում իրաքյան օբյեկտներին օբյեկտին, մեկ օբյեկտին էին հարվածում, սիրիական օբյեկտին էին հարվածում եւ մեկ տեղում էր եւ ոչնչացնում էին, այժմ այն ցրված է։ Եվ մեկ կամ մի քանի հարվածներով այդ պոտենցիալը վերացնել չես կարող։ Եվ մեկ-երկու գիտնականների կամ տասնյակ գիտնականների վերացնելով միևնույն է, դա արդեն դառնում է մտավոր սեփականություն եւ արդյոք նաեւ հարվածը չի ցույց տա, որ իրականում ճիշտ է միջուկային զենք ունենալը, որովհետեւ եթե միջուկային զենք ունենայինք, նրանք չէին հարվածի։ Այս մտածելակերպն էլ կարող է կա։ Այո, բազմաթիվ շղթաներ են գալիս հավաքվում մեկ կետում եւ արտաքին այսպիսով միջամտությունը դառնում է որոշ չափով այս լուրջ որոշում, բավականին լուրջ որոշում։ Սա խնդիրը սիմվոլիկ հարվածը չէ։ Սիմվոլիկ կարող է լինել 1-2 պատժամիջոցները թույլատնում են մևս 1-2 քայլ, բայց լուրջ հարվածներ հասնելը ընդ որում Իրանը պատրաստ է բանակցությունների։ Խնդիրն այն է, որ ԱՄՆ-ը նույնպես փակուղային իրավիճակում է։ Բայց չի ընդունում վերջնագրերը։ Այո, ինչու՞։ Տեսեք, խնդիրն այն է, որ ԱՄՆ-ի դեպքում մտածելակերպը սա է. եթե ես բանակցում եմ, ապա ընդդիմադիր
խմբավորումները տեսնում են, որ ես իրենք չեմ աջակցում, ես բանակցում եմ իրենց հետ։ Հետևաբար, որպեսզի նրանք շարունակեն, ես պիտի ցույց տամ, որ ես նրանց թիկունքին կանգնած եմ։ Ներեցեք, մի ճշտում, դուք այսինքն տարբեր մոտեցումներ եք տեսնում Միացյալ Նահանգների եւ Իսրայելի պարագայում Իրանի նկատմամբ։ Ես չեմ տեսնում, ոչ թե տարբեր մոտեցում եմ տեսնում, ես տեսնում եմ նաև, որ դերերի բաշխում պիտի լինի։ Այսինքն, եթե հարված հասնելն Իսրայելը չպիտի հասնի, այլ ԱՄՆ հասցնի, այս ընկալումը կա։ Տեսեք բազմաթիվ կոնտեքստներում, օրինակ 2003-ին, երբ եւ 1991 թվականին, հա, երբ իրաքյան կոնտեքստներ հարվածներն էին, Իսրայելը, այո, Քուվեյթից հետո եւ նաեւ Սադամ Հուսեյնի ռեժիմի տապալումից, հա, տապալման նախորդած փուլում, երբ Իսրայելը պատրաստ է եղել միանալ, ամերիկյան կողմը նշել է, որ ձեռնպահ մնան, որովհետև դա կփոխի հավասարումը պարզապես։ Իսրայելի միանալը պարզապես եւս մեկ պետության միանալ չէ, սա որակական տեղաշարժ է բերելու, որովհետև արաբական աշխարհի արձագանքը այլ կլինի, շիադավան կիսալուսնի կամ ներկայումս որ նշում են դիմադրության առանցքի արձագանքը այլ կերպ կլինի։ Հետևաբար Իսրայելի հարձակումն էլ, Իրանն էլ Իսրայելի հարձակումը այլ է, ամերիկյան հարձակումը բոլորովին այլ։ Երկրորդը եւ ներկայումս Թրամփի վարչակարգը այնքան մեծ խզում չկա ընկալումների մեջ, դեպ ասեմ։ Թրամփի համար, եթե Բայդենը նշում էր, որ կոնկրետ սիոնիստ լինելու համար պարտադիր չի լինել հրյա եւ նշում էր, որ ես ինքս սիոնիստ եմ, օրինակ, չլինելով հրյա, եւ այնուամենայնիվ Թրամփը ավելին գնաց եւ կենսական Երուսաղեմի ճանաչումը որպես մայրաքաղաք, Գոլանի բարձունքների ճանաչումը որպես Իսրայելի տարածք։ Մենք տեսնում ենք, որ Թրամփը բազմաթիվ քայլերով ապացուցել է, որ դաշտում է գտնվում եւ իր փեսայի ներգրավումը բանակցային գործընթացներին, այո, իր նաեւ նրա ներգրավումը բորդի մեջ, խաղաղության բորդի մեջ, այս իրողությունը մենք տեսնում ենք, որ ինչպես է նաեւ գործընթացները գնում, բայց սա եթե թողնենք մի կողմ, նշեմ նաեւ, որ Իրանը բազմաթիվ մեսիջներ է տվել, մեսիջներից մեկը եղել է, որ պատրաստ է բանակցությունների թեև առանց հարկադրման իրավահասար, եւ երկրորդը, որ նույնպես ցույց է տվել Իրանը, որ հարվածներ հասնելու դեպքում ամերիկյան շահերին հարվածներ հասնելու դեպքում հաճախ զգուշացնում է։ Այն է, որպեսի զոհերը մեծ չլինեն եւ որպեսի հնարավորություն լինի ԱՄՆ երեսը փրկելու այդ քաղաքում եւ պարտադրված չլինի գնալ խոշորամասշտաբ գործողություններ։ Մենք տեսնում ենք, կարծես թե պարադոքսալ իրողություններ են տեղ գտնում։ Հարվածելուց առաջ դու զգուշացնում ես, քո ներքին հանրությանը ցույց ես տալիս, որ ես հարվածեցի, արտաքին հանրությանը ցույց ես տալիս, որ կարող էր ավելի ուժգին լինել, բայց ես չեմ օգտվել այդ հնարավորությունից։ Նույնն էլ Ղասեմ Սոլեյմանի սպանությունից հետո չէ, կարծեմ տեղի ունեցավ։ Այո, բազմաթիվ իրողությունը Իրանը բավական հետարքիր, ճկունությունը ավելի է մեծացել եւ ինչ վերաբերում է օրինակի համար Հայաստանի կոնտեքստին, հա, Հայաստանի դեպքում նույնպես բավական հետարքիր է եւ իրողությունը, երբ աշխատում է օրինակ Ռուսաստան, Իրան այդ շղթայի կոնտեքստի, իհարկե երկուսի դեպքում թեև մենք տեսնում ենք պատերազմի մեջ է Ռուսաստանը եւ նաեւ պատժամիջոցների որոշակի, այսինքն նահանջի կարծես թե տենդենսներ կան, բայց ոչ հեռացում, սա ցանկանայի շեշտել, որ Ռուսաստանը Կովկասից չի հեռանում եւ չի հեռանա, որովհետեւ Կովկասյան է նաեւ Հյուսիսային Կովկասում է նա եւ բազմաթիվ նաեւ ինքնության կոնտեքստում կարեւոր է որ մենք կարծես թե մեր ինքնության դաշտում մենք միշտ համարել ենք սա մեր պատմական հայրենիքի կարծես ծայրամաս եւ այդ ընկալումը չի եղել եւ Սփյուռքի շատ դեպքերում չի եղել եւ մեզանում էլ, այսինքն մեր ինքնության ես չէի ասի որ այդ վերջնական, հա, ինքնություն միշտ կայացման մեջ է, երբեք ոչ կայացած։ Այդ դեպքում ներեցեք օգտվելով առիթից ես հարցնեմ, մենք մերձավոր արևելյան ժողովուրդ ենք, կովկասյան ժողովուրդ ենք, ինչպես մենք պետք է նույնականացնենք։ Ինքնին Կովկասի ներառումը մերձավոր միջին արևելքի մեջ այդ երկրպետությանը վերջ կտա, որովհետև մենք տեսնում ենք, որ Կովկասը արդեն դառնում է մերձավոր միջին արևելքի անբաժան մաս։ Այն իրողությունները, որ կան մերձավոր միջին արևելքում, անմիջականորեն ազդում են մեր վրա։ Միացյալ Նահանգների քաղաքականության բերումով նաև ոչ միայն, տեսեք, Սիրիա, Իրաքի իրողություններ։ Սիրիայում փորձարկվեց այն, ինչտեղ գտավ Ղարաբաղում։
Այսինքն եւ եթե մենք հաշվի պոլիգոն է կարծես թե Սիրիան Իրաքը պոլիգոն են եւ այս դաշտում անչափ կարեւոր է հասկանալը որ տեսեք Սիրիայում ինչ եղավ Աստանայի գործընթաց եղավ Իրանը բայց հատկապես Թուրքիան եւ ավելի շուտ Ռուսաստանի Դաշնությունը իրար հետ ոչ միայն պայմանավորվեցին ինչպես համագործակցել, այլև ազդեցության ոլորտների բաժանումը, որոշակի modus vivendi գտան այս դաշտում, հա, ինչ որ տարբերակներ գտան համագործակցելու, հակասություններ էլ եղան, ծայրահեղ լարվածություն էլ եղավ, բայց փորձարկվեց դա Համագործակցությունը այնինչ հետո պիտի փորձարկվեր նաև Կովկասում։ Երկրորդ իրողությունը, որ ցանկանի նշել, վարձկանների հանգամանքը։ Այնինչ փորձարկվեց Սիրիայում, տեղ գտավ նաև Կովկասում։ Եվ այս դաշտում նույնպես էներգակիրների եւ այլն դաշտում Իրանի նաև ներգրավում, մեկուսացում այս իրողություններ մենք կարող ենք տեսնել, չէ՞ որ մենք այնտեղ էլ տեսնում ենք։ Իրանի դերի թուլացում որոշակի այնտեղ եղավ Բաշար al-Ասադի ռեժիմի տապալումից հետո ամենևին ոչ Քասեմ Սուլեյմանի սպանությունից հետո նույնպես որոշակի թուլացում եղավ որտեղ այդ անձը կարծես թե թելերը իր ձեռքում էր պահում եւ պատահական չէ որ հարվածներից առաջիններից մեկը հենց եղավ այդ ուղղությամբ, հա, անձի դեմ, եթե մենք նշենք կոնկրետ այդ աշճան, բարձրաշճան։ Եվ ես կարդում եի, որ Իրաքից են քրդերի հոսք եղել Իրան։ Այո, եւ երբ մենք նայում ենք դաշտում, երբեմն մեր հայկական իրողության մեջ կա հերու ընկալման այդ գաղափարը։ Իրականում Երևանից Էրբիլ թռիչքը 50 րոպեն չի գերազանցում։ Այսինքն օթային ճանապարհով այդ մոտիկությունը էլ չեմ ասում որ բազմաթիվ, հա, մեր առևտուրը իրաքյան քուրդ եւ բազմաթիվ իրողություններ, չմոռանանք նաեւ քրդական կոնտեքստը, անմիջականորեն ինչպես է ազդում։ Հյուսային Իրաքի քրդերը կամ հարավային Քուրդիստանը որ կոչվում, հա, այստեղի զարգացումները անչափիկորեն ազդում են մեր գործընթացի վրա, որովհետեւ եթե քրդական գործոնը Թուրքիայի ուշադրությունը դեպի հարավ շեղող գործոն էր, ապա եթե թուլանում է Քուրդիստանի դեմոկրատական կուսակցությունը համագործակցում է Թուրքիայի հետ, հայրենասիրական միությունը իրաքյան շիադավանների հետ է համագործակցում եւ որոշակիորեն բարելավում է իր դիրքերը, օրինակ 2025 թվականի ընտրությունների դեպքում, մենք տեսնում ենք, որ սա յուրահատուկ պոլիգոն է կարծես թե, որի փորձարկումները անմիջականորեն կիրառվում են նաեւ Կովկասում, հարավային Կովկասում եւ որոշակի իրողությունների կրողը, ցավալի կրողը մենք ենք եղել։ Ինչպես նշեցի, հա, եւ քրդական գործոնը, որտեղ քրդական գործոնի վրա եթե ուշադրությունը շեղող գործոն չի, ազատում ես ֆինանսներ, ազատում ես ուշադրություն, ժամանակային ֆինանսական ռեսուրսներ եւ դա ուղղորդում ես այլ ուղղությամբ։ Այն ինչ ժամանակին անմտածելի էր, հա, ինքնին Թուրքիայի հայտնվելը Կովկասում անմտածելի էր։ Որ Թուրքիան դեր կխաղա հարավային Կովկասում եւ այդպիսի մեծ դեր։ 20 թվականի պատերազմը 1990-ական թվականների ցանկացած էքսպերտ ուղղակի հեգնանքով կմոտենար նման դատողությանը։ Ուղղակի կնշեին, հայ քաղաքագետները կասեին, Ռուսաստանը թույլ չի տա։ Այ պարզապես առանց պյութագորականների, չէ՞, ինչպես ինչ եմ ասում պյութագորականներին, որ ասում էին ինքն է ասել եւ հերիքում էր դա։ Ապացույցներ պետք չեն։ Պյութագորասը ինքն է ասել եւ վերջացավ, արդեն հեղինակություն է։ Հիմա մեզ համար էլ այնտեղ ասվել է, ուրեմն վերջ։ Դա Ռուսաստանի դիրքերուլացման հետևանքով է, թե Էրդողանի այսպես ծավալապաշտական քաղաքական դա հնարավորությունը որոշակի այդ երբ դու ծրագիրը, գիտեք ինչ, անչափ կարևոր է, որ դու ստրատեգիան չես փոխում, դու փոխում ես տակտիկան այդ նույն նպատակին հասնելու համար։ Եվ Թուրքիան այդ կարգի պետություններից է։ Նույնը Ադրբեջանն է։ Ես կուզենայի նշել, որ ստրատեգիական անորոշություն գաղափարը կա, երբ դու չգիտես, հա, քաղաքագիտական վերլուծության մեջ կա ստրատեգիական անորոշությունը։ Երբ դու չգիտես, թե քո ախոյանը, դաշնակիցը կամ մրցակիցը, հա, թշնամին կամ այդ ձևակերպման ուր է գնում, իր ստրատեգիան որն է։ Բայց եթե այդպես դատենք, ապա Թուրքիան, Ադրբեջանը ծայրեղ ազնիվ են եղել մեր նկատմամբ։ Ինչու եմ ասում, որովհետև միշտ նշել են, որ ուժային լուծումը չեն բացառում։ Միշտ են նշել, որ իրենք ուզում են սա եւ երբևիցե, այսինքն իրենց նպատակները, որ ուզել են, այսինքն թուրանական ճանապարհ են ցանկանում,
Երբևիցե չեն թաքցրել, որ ուզում են Մեղրի միջանցք, այս իրողություն լինի դա հետո պիտի լիներ Զանգեզուրի միջանցք, հետո ասիկա եթե մենք TRIP-ի կոնտեքստում ինչպես են դա հասնում, ինչպես են տեղավորվում նոր ձևակերպման մեջ, անչափ կարևոր, բայց իրենք ստրատեգիան երբևիցե չեն փոխել։ Այսինքն երբևիցե չեն փոխել, որ ուժային լուծում, որ այս ալգորիթմը այսինքն որոշակիորեն հերթականությունը կարող է փոխվել, բայց նպատակը չի փոխվել։ Անչափ կարևոր է, որ նպատակները չփոխվեն։ Եվ նույնն էլ բերեմ մեկ այլ օրինակ, հա, ստրատեգիական խորքի գաղափարը Դավութօղլուի։ Դավութօղլուն վաղուց արդեն իշխանական այդ լծակներ չունի, բայց ստրատեգիկ դերինլիքի իրողությունը, այսինքն ստրատեգիական խորքի իրողությունը Էրդողանը մոդիֆիկացրեց պարզապես։ Եվ ոչ թե զրոյական խնդիրներ հարևանների հետ, ոչ թե փափուկ ուժի, այլև կոշտ եւ խելացի ուժի կիրառմամբ, smart power-ի կիրառ։ Կոշտը փափուկը իրար հետ, մտրակի մեղրաբլիթի համադրումը։ Մեղրաբլիթը որն է մեր դեպքում, իհարկե թունավոր մեղրաբլիթ կարող է լինել նաեւ, որ քեզ տալիս է այս ստրուկտուրայի մեջ ներառվելու լոգիստիկ համակարգում որոշակի ասենք կոմունիկացիոն, լոգիստիկ համակարգներում ներգրավելը, որոշակի ասենք դերակատարում ունենալը, սահմանի բացումը եւ այլն, հա, բայց երբ մենք դիտարկում ենք, ապա մենք արդեն նոր իրողությունների հետ պիտի հաշվի նստենք, Շուշիի արձանագրություն, որ մեր դեմ պարզապես ադրբեջանական բանակը չէ, մեր դեմ թուրք-ադրբեջանականն է, մեկ ազգ, երկու պետություն այս կոնտեքստում եւ ՆԱՏՕ-ի ստանդարտներով գործող իրողության հետ մենք գործում ենք։ Այժմ ինչ վտանգներ եք տեսնում Հայաստանի նկատմամբ։ Հայաստանի դեպքում միշտ անչափ կարևոր է, որ տեսեք, երբ մենք կոորդինատային դաշտով ենք գնում, հա, հյուսիս, հարավ, ոչ միայն ճանապարհ ընկալենք, այլ անվտանգային գիծը, Իրան-Ռուսաստանի դաշնություն, պատժամիջոցների պատերազմի եւ եթե Ռուսաստանի դեպքում պատժամիջոցներ եւ պատերազմ, ուկրաինական պատերազմ, ապա Իրանի դեպքում իհարկե Իսրայելի հետ այդ պատերազմական լարվածությունը, ԱՄՆ-ի հարվածները, ներքին անկայունությունը, չէ, թուլացում։ Եվ տեսնում ենք, որ այս կոորդինատային այս գիծը կարծես թե արդեն որոշակի թուլացում է։ Ամեն ինչ չի հեռանում, բայց որոշակի թուլացում կա։ Եվ արևելք-արևմուտք կոորդինատների դեպքում եթե մենք նայում ենք, ապա այստեղ Ադրբեջան-Թուրքիան չէ պարզապես, այս կոորդինատում տեղավորվում է նաև ԱՄՆ-ը եւ Եվրամիությունը, պարզապես տարբեր ընկալումներով, ինչպիսի Հայաստան կցանկանային նրանք տեսնել, հա։ Բերենք օրինակ այդ դաշտը, ինչպիսի Հայաստան են նրանք ցանկանում տեսնել։ ԱՄՆ-ը ցանկանում է տեսնել կայուն, ռեգիոնալ Ռուսաստանը հեռացնող, տարածաշրջանից հեռացնող Հայաստան, որը որոշակի խաղի կանոններ է որդեգրում, որը ընկալում է խաղաղության բորդի այդ գաղափարը, ներգրավում է դրա մեջ։ Խաղաղության խորհրդի։ Խաղաղության խորհուրդը ընդ որում թարգմանությունը մի փոքր սխալ է, որովհետև Council of Peace չէ, Board of Peace, բայց Թրամփը հենց այդ board բառով ցանկանում է ցույց տալ, որ առաջնայինը հենց տնտեսականն է։ Այսինքն ինվեստիցիոնն է։ Այս բորդը արդեն, տեսեք, մենք ինչ ենք կորցնում այս բորդի արդյունքում։ Մի փոքր շեղվելով այն ինչ ես նշում եմ, ինչպեսի Հայաստան են ցանկանում տեսնել, բայց բորդին անդրադառնում, բորդի դեպքում մենք միշտ մեզ դիրքավորել ենք որ դաշտում, որ մենք դեմոկրատական ենք ավտորիտարի այդ ծովում, հա։ Եթե մենք հանենք Վրաստանին, որ ձգտում է վրացական երազանք, ասենք այդ իրողություն Եվրամիություն, դեմոկրատական արժեքին, բայց խնդիրներ ունեն ներկայումս նույն Եվրամիության եւ ԱՄՆ-ի հետ, ապա մենք մեծ դիրքավորում ենք ամեն դեպքում 2018-ից դիրքավորում որպես նաեւ դեմոկրատական, չէ՞ կղզի։ Եվ շատ կարեւոր է, որ մենք չկորցնենք նաեւ այդ դիվիդենդը, որտեւ բորդում, ասենք, այս դաշտում կարեւորը ոչ թե դու դեմոկրատական ես, ինչպես ես եկել իշխանության, կարեւորը կայունությունն է, կարևորը վճարունակությունն է եւ ինվեստիցիոն պատասխանատվությունը, այսինքն պրոյեկտներում ներգրավելու պատրաստակամությունը։ Դե իշխանությունների վերջին շրջանի բռնաճնշումներից հետո մի քիչ դժվար է այս դեմոկրատական նույնականացվել։ Դեմոկրատականը ամեն դեպքում այս դիրքավորումը անչափ կարևոր է, որ ընկալումը Եվրամիության կոնտեքստում այդպես էլ եղել է դեմոկրատական արժեքների խորացում եւ դաշտում ներգրավելը, հա։ Եվ եթե մենք գալիս ենք այս դաշտ, այսինքն
պատրաստ դիվիդենդների իմաստով, ապա անչափ կարևոր է, որ մենք այդ դեպքում աշխատեցնենք պրոյեկտներում ներգրավվածությունը մի քանի, չասեմ նախապայման, մի քանի իրողություն հաշվի առնելով, որ լինի մեր սուվերեն իրավունքի կոնտեքստը, լինի միջազգային որոշակի, եթե կարելի ասել պատասխանատվությունը անվտանգային, բայց մեխանիզմների իմաստով առնվազն ոչ ոք ներկայիս աշխարհում չի կարող տա անվտանգության բացարձակ երաշխիք, ոչ մի պետություն։ Դա ռեալիզմ է պարզապես։ Ոչ ոք քեզ չի տա։ Դու պիտի ներգրավես այնպիսի պրոյեկտներում, դու պիտի լինես այնպիսի գործոն, որ ձեռնտու չլինի քեզ անտեսելը։ Եթե պարզ ասեմ, սխեմաների մեջ այնպես ներգրավեց եւ հյուսիս հարավ եւ արևելք արևմուտք սխեմաների մեջ, որ ոչ մի կողմի համար ձեռնտու չլինի, օրինակ Ադրբեջանի կողմից Հայաստանի կլանում։ Անչափ կարևոր է այս դիրքավորումը, ինչպես ես դու, դա բարդ խնդիր է, անլուծելի խնդիր չի իրականում, իհարկե եւի խնդիրը լուծելը, ոչ թե կամ-կամի խնդիրը լուծելը։ Շատ կարևորում եմ, որ ցանկացած դիվերսիֆիկացիա չլինի հակա քայլ, այսինքն բոլորին բավարարել հնարավոր չէ։ Մինչ, այսպես ասած, ռեկոմենդացիաներին կամ հետևություններին ասնել, ես ուզում եմ ամենակարևոր հարցերից մեկին մենք եկանք մեծ Թուրանի մասին, քանի որ խոսեցին, կամ Թուրքիայի եւ Ադրբեջանի այսպես համատեղ ծրագրերի մասին, մեկազգ երկպետություն եւ այլն։ Բոլորը այսօր ուզում են հասկանալ, թե ինչ քաղաքականություն են վարում Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ, ինչ վտանգներ է սպասում, ինչ է ընդհանրապես մեծ Թուրանը կամ պանթուրանական, պանթյուրքիստական ծրագիրը եւ որքանով է այն համընկնում այսպես ասած թրիփ նախագծի Թրամփի ուղի հանուն խաղաղության եւ բարգավաճման այսպիսի անուն է դրել, որքանով է թրիփը բավարարում պանթուրանական ուժերի իրենց ծրագրերի այս շահերի իրականացումը։ Շատ լավ։ Տեսեք, եթե մենք խոսում ենք որոշակի ծրագրերի մասին, ապա եթե մենք գնում ենք դեպի Զիագոյոքալպ, գնում ենք այլ իրողություններ, իհարկե մենք կարող ենք բոլորովին ինչպես դե ծագումը ամեն դեպքում թողնենք, բայց գաղափարը բավականին եթե մենք գնում ենք ակունքներին, ապա ամենայն դեպս այդ հարցով նաև լրջորեն զբաղված Ալեքսանդր Սաֆարյանը, որը ասենք թուրանականության, ասենք իրողությանն է անդրադարձել Զիագոյոքալպին, թուրքագիտության Երևան պետական համալսարանի թուրքագիտության ամբիոնի վարիչը։ Իհարկե այդ ակունքներից սկսած կարող է ներկայացնել եւ ես չեմ ցանկանա անդրադառնալ դրան, որոշակի իրողություն է բավական հետարքիր մեկնություն, որտեղ շատերը շատ փորձագետներ, որ խոսում են այդ մասին, չեն գնում դեպի ակունքներ, այլ խոսում են կարծես թե տողատակերում եղածի, մեկի տողատակը մյուսի տեքստում է հայտնվում եւ հակառակը, բայց կարեւորը իհարկե, երբ ես նշեցի, որ Թուրքիան իհարկե իր ռազմավարությունը որոշակիորեն նոր մենք գործ ունենք իհարկե նոր Թուրքիայի հետ եւ որոշակի իրողություն, բայց ռազմավարությունը իհարկե թուրանական այդ ճանապարհի իրողությունը, բայց ընկալումն է փոխվում իհարկե։ Այն ճանապարհը, որ պետք է լինի կոմունիկացիոն, լոգիստիկ, այդ ճանապարհը, այսինքն այդ կապը ինչպես է ազդում, ասենք որոշակիորեն թուրքախոս պետությունների, ասենք կազմակերպության գործոնը տարիներ առաջ դժվար էր պատկերացնել, որ դա կլինի որոշակի դերակատարում իհարկե, բայց տարբերություն կա ներկայումս ղազախական ինքնություն է ի հայտ եկել, ադրբեջանական ինքնություն է ի հայտ եկել, լեզուներն են դարձել առանձին, որքան էլ դու Ստամբուլի բարբարի կոնտեքստում ցանկանաս թուրքացնել, բավականին դժվար է լինելու, այո, լեզվի իմաստով, բայց ընկալման, ինքնության իմաստով կամ թուրքախոս պետությունների կազմակերպությունում նույն Ղազախստանն է ցանկանում լինել առաջատար դիրքերում, ամենևին պատրաստ չէ Թուրքիային զիջել, հա, տեղերը, այնպես որ կա ես չէի ցանկանա ոչ թերագնահատենք, ոչ գերագնահատենք, հա, որոշակի իրողություններ, բայց այն որ որոշակի Թուրքիան ներկայումս Կովկասում է հեգեմոնիալ դիրք ունենալու նկարտումներ ունի, այն որ 3+3-ը թուրքական ծրագիր է, բայց այդ ծրագրի կոնտեքստում կարող ենք մենք նույնպես մտածել, թե ինչպես ենք աշխատելու, որովհետև իրանական կոնտեքստը պիտի հաշվի առնենք, որ եւ Ռուսաստանի Դաշնություն եւ Իրանը կողմ են այդ ծրագրին։
դուրս են մնում ԱՄՆ Եվրամիությունը եւ ինչպես ես դու դա կարգավորելու այլ հարց է, բայց 3+3-ը կա ասպարեզում եւ դու պետք է արձանագրես դա։ Լավրովն է նշում նաեւ տարբեր իրողությունների կոնտեքստում, հա, ինչ որ 3+3-ը նույնպես օրակարգում է եւ երբևիցե դուրս չի եկել, հա, եւ լծակները պիտի հաշվի առնես։ Ոչ միայն մեղրաբլիթը, այլև մտրակը ինչով կարող են, ինչ լծակներ ունեն քո նկատմամբ։ Ռուսաստանի Դաշնությունը բազմաթիվ լծակներ ունի, Իրանը ունի մեր նկատմամբ լծակներ։ Թուրքիայի մտրակը ո՞րն է, եթե մեղրաբլիթը։ Չէ, մեղրաբլիթը իհարկե որ դու սահմանի բացումն է, մեղրաբլիթը որ անվտանգություն կունենաս, որ կզարգանալու հնարավորություն կունենաս, այլևս իզոլացված չես լինի, որ կներառվես թրիփում եւ որոշակի դիվիդենդներ կստանաս, որովհետեւ անխափան այդ կապը չի նշանակում, որ ամենևին tax free է լինելու, հա, այդ տերմինը unimpeded-ը չի նշանակում անխափանը, որ tax free է լինելու, այսինքն վճարներ որոշակի պիտի մաքսատուրքերի իրողությունը պետք է լինի, տարբեր իրողություններ մենք կարող ենք խոսել, մենք կարող ենք խոսել նաև ես չէի ցանկանա հիմա խորանալ, որ նույն Դավոսում Թրամփի վարչակազմը բանակցություններ է վարում, նաև բանակցություններ է վարել Ադրբեջանի հետ, այսինքն Ալիևի հետ ունեցավ, բայց Փաշինյանի հետ այո, չէ, բայց դրան նախորդել էր նաև քանի որ արտգործնախարարներին ես չէի ցանկանա ուղղակի մենք պիտի լրջորեն տեսնել ամենևին տեսնել վտանգները, բայց հասկանալ նաև որ սպառնալիքը որն է, սպառնալիքը եւ հնարավորության եւ մտադրության արկայությունն է եւ այս դաշտում մենք պիտի հասկանանք որ եթե կա հնարավորություն ապա սպառնալիքը մտադրությունը կարող է փոխվել եւ այս դաշտում արդեն իսկ կարևորը ռեսուրսն է ունի թե ոչ ցավոք մեր բազմաթիվ ընդդիմախոսներ ունեն եւ ռեսուրսները եւ ոմանք ունեն մտադրություն, ոմանց մտադրությունն էլ թեև ունեն զսպվում է արտաքին գործոնների պատճառով։ Մեր խաղը բավականին բարդ է եւ երբևիցե ռեգիոնալ դաշտում դյուրին խնդիր չի եղել, հա, ասենք եւը կոմպլեմենտարը իրականացնելը, որին մենք միշտ ձգտել ենք, բավականին դժվարին խնդիր է եղել։ Միշտ եղել է եւ է կոմպլեմենտարն է, թե ինչպիսի արտաքին քաղաքականություն։ Կարծում եմ, ես մեկ առիթով նշել եմ, որ կոմպլեմենտարի, այսինքն կարևորը դիվերսիֆիկացումն է, քո ազգային, հա, կոնտեքստում անվտանգային դիվերսիֆիկացումն է, քանզի ոչ մի առանձին պետություն քեզ չի տա երաշխիք։ Ռուսաստանի դեպքում մենք հապկի անդամ ենք եւ այլն, բայց փորձը ցույց տվեց, որ նույնպես Ռուսաստանը նույնպես չի կարող լիովին երաշխավորել քո անվտանգությունը, հա? Այսինքն դա անվտանգային, այսինքն դա կոչվում է security provider, հա? Անվտանգության, ասենք, մատակարարող, հա? Կա soft power-ի մատակարար, օրինակ Ֆրանսիան կարող է քեզ տալ զենք, կարող է լինել նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քո վահանը եւ նաեւ նախաձեռնողը որոշակի քննարկումների, բայց Ֆրանսիան ռազմական ուժեր չի, ռազմական զինված ուժերով քեզ չի օգնելու։ Եվրամիությունը ընդհանրապես soft power-ի մատակարար է հաճախ։ Եվ այստեղ մենք պետք է տեսնենք, որ TRIP-ի դեպքում նա կարող է լինել որոշակի, այսինքն տեխնոլոգիաների մատակարարող, որոշակի նաև, այսինքն մեխանիզմների ապահովող, որ դուք հնարավոր եք համարում TRIP-ի իրականացումը ռեալ։ Դժվար է ասել, գիտեք, այս փուլում բազմաթիվ իրողություններ կախված են լինելու ԱՄՆ-ՌԴ հարաբերություններից։ Ինչպես է դա դիտարկելու։ Արդյոք օրինակի համար հիպոթետիկ նշենք, արդյոք TRIP-ը սակարկման իրողություն չի լինի Ռուսաստանի Դաշնության հետ ԱՄՆ-ի բանակցություններում։ Ով կարող է երաշխավորել։ Այո։ Արդյոք չի կարող դա լինել, այսինքն այն որ արդյոք եւ Հայաստանի համաձայնությունը իհարկե հարկավոր է այդ 76%-ի դեպքում, եթե արտապատվիրելու, հա, ինչ որ իրողություններ են լինում, բայց արդյոք Հայաստանը այս կամ այն իրավիճակում իր համաձայնությունը չի տա այս կամ այն սխեմային, հա։ Մեզ գլխավոր մտահոգող գլխավոր խնդիրն այն է, թե արդյոք չի հանձնվում Ադրբեջանին կամ Թուրքիային։ Այո, չէ, դա հասկանալի է, բայց մեզ մտահոգող պետք է լինի նաև այն, որ ինտերնետային մալուխը Վրաստանով է անցնում, մեզ մտահոգող պիտի լինի նաև, որ Վրաստանը մոնոպոլ դիրքերը ամենևին չի ցանկանում զիջել, որքան էլ ասի պաշտպանում եմ խաղաղության գործընթացը, Վրաստանի նույնպես ցանկավոր է թույլ եւ իզոլացված Հայաստան, որը շնչապողը, միակ շնչապողը կլինի Վրաստանը, իսկ Վրաստանն էլ մոնոպոլ
որ դիրքերից օգտվելով բարձր մաքսատուրքեր հաստատի այն կոնկրետ բեռնափոխադրումների եւ այլ, հա, իրողությունների կոնտեքստում Վրաստանի համար կենսական է նաեւ որոշակիորեն գուցե մի քիչ բարձրագոչ հնչի, բայց էներգակիրների իմաստով Ադրբեջանը Վրաստանի ավագ եղբայրն է։ Այն իմաստով, որ Սոկարը խոշորագույն հարկատուն է, որ եթե ճնշումներ որոշակի լինեն, կարող է նույնիսկ որոշակի բեռնափոխադրումներ կաշկանդվեն, ինչպես դա եղել է 2020 թվականին։ Դե հիմա էլ զանգանում են Հայաստանը Ադրբեջանից էներգետիկ կախված։ Այո, չէ, դա, բայց այս մրցակցային դաշտում, երբ գալիս է կոնկրետ կոնտեքստը, նույնպես կարևոր է հասկանալը։ Եվ այս դաշտում, եթե մենք նայում ենք, ապա բավական հետաքրքիր խմորումներ են տեղի ունենում եւ այս գիտեք ինչ մենք ցավոք արդեն իսկ շախմատային այդ դասավորությունը չէ, որովհետև շախմատի դեպքում դու դիրքը կարող ես հետաձգել, հաջորդ օրը շարունակել, միջազգային հարաբերություններում անվտանգային իրողություններում, երբ դու վերադառնաս խաղատախտակին, դիրքը փոխված կլինի, դու կարող ես քեզ գտնել անհաջող արդեն իրավիճակում, այսինքն սառեցնել իրողությունը հնարավոր չէ։ Խնդիրը այն չէ, որ մենք մտնում ենք այս խաղի մեջ, թե չենք մտնում։ Մենք արդեն իսկ այս ռեգիոնում լինելով խաղի մեջ ենք։ Եվ անհրաժեշտ է որ գիտակցենք, այսինքն, բայց նաև որ խաղադրույքները բավականին բարձր են եւ բավականին ռիսկային խաղադրույքներ են, դա նույնպես փաստ է։ Ես նշեմ օրինակի համար իրանական գործոնի, հա, կոնտեքստը, երբ որից սկսեցինք։ Իրանական գործոնը Իրանի ցանկացած ծայրեղ թուլացման սցենար, փլուզման մասին դեռ չեմ խոսում։ Ծայրեղ փլուզման, երբ նա ի վիճակի չլինի ապահովելու որոշակի իրողություններ մեր դաշտում նաև անմիջական են վերաբերում մեր ազգային անվտանգությանը։ Չմոռանանք, որ Իրանը եւ այն պետություններից է, որ հայտարարել որ իր անվտանգությունը Հայաստանի անվտանգությունը նաև իր անվտանգությունն է, որ հայտարարել որ տարածքային փոփոխություն թույլ չի տա։ Բայց նույն Իրանի հետ կապված իրողությունը մեզ նաև կաշկանդելու, որտեղ արևմուտքն էլ չի ցանկանում չափից դուրս խորացում, չի ցանկանում որ սանկցիոն ռեժիմներից Իրանը կարողանա դուրս գալ հարևանների, այդ թվում Հայաստանի միջոցով, եւ չէր ցանկանա որպեսի մենք փրկարար օղակ լինեինք Իրանի համար, հա։ Եվ ինչպես նշվում է, ներեցեք մեր ազգային ներեցեք մեր արտաքին հետախուզության ծառայության զեկույցում կետ կա նաև Իրան-Իսրայելի մասին 2026 թվականին փոխադարձ հարվածների ռիսկը կպահպանվի անվտանգության խնդիրների շրջանակը ընդլայնելով Հայաստանի համար։ Եկեք հետևաբար գնահատենք եւ փորձենք ինչ որ կանխատեսում անել, թե ինչ հնարավոր ռիսկեր են բխում Հայաստանի համար, եթե հարված լինի Իրանին։ Հա, կանխատեսումներ իհարկե ամենաանշնորհակալ գործն են, բայց փորձենք այդ դաշտ մտնել, տեսեք, որովհետև մեր որոշակի անորոշություններ պիտի հաղթարենք, հա, ասենք նաև հաշվի առնենք ինֆորմացիոն վակուումը։ Նախ չգիտենք էլ նաև ամնի, ասենք, որոշումը ի վերջո որ դաշտում են, բայց նշենք, որ ամեն դեպքում Իրանում չի լինելու ոչ իրաքյան սցենար, ոչ սիրիական սցենար, ոչ վենեսուելական սցենար։ Այն ինչ լինելու Իրանում, լինելու է իրանական կոնտեքստում, որովհետև բազմաթիվ յուրաքանչյուր դեպք Մերձավոր միջին արևելքում, Լատինական Ամերիկայից էլ մենք բերեցինք իհարկե օրինակը, բայց եթե մենք վերցնենք Իրաք եւ Սիրիա, ապա բոլորովին այլ իրողություններ են Իրանից լիովին տարբերվող։ Լինի դա պրոքսիների հետ խաղը, լինի դա դիմադրության, այսենք կոնկրետ, հա, առանցքը, որ շիադավան կիսալուսին էին անվանում, եւ այլն, որտեղ իրավիճակը փոխվել է, ներկայումս պրոքսիներն էլ են թուլացել, Իրանի պրոքսիներն էլ են թուլացել, եւ Իրանը բավականին, եւ հակահարվածն էլ Իրանի այդքան ուժգին չի լինելու, որքան կարող էր ամերիկյան շահերի դեմ կամ իսրայելական շահերի դեմ, որքան կարող էր լինել նախկինում։ Կոնյունկտուրան որոշակիորեն փոխվել է, բայց այնուամենայնիվ մենք պիտի հաշվի առնենք, որ Իրանը թուլացած այս իրավիճակում նույնպես Իրանը բնական է որ հետամուտ է լինելու իր շահերին, բնական է որ պետք է հաշվի առնենք նաև որ օրինակի համար նույն թրիփը իր համար չասեմ կարմիր գիծ է, բայց իրողություն է, որին լուրջ մտահոգությամբ են վերաբերում եւ չեն ցանկանում որ դա վերածվի գեոպոլիտիկական պատի իրենց համար հյուսիս-հարավ կապը կաշկանդող եւ իր շնչափողը պարզապես օղակը որ նեղանա իր շուրջ, հա, եւ մեր խնդիրը պիտի լինի իրանական դաշտում մասնավորապես այնպես
այնպիսի վարքագիծ եւ այնպիսի քայլերի ալգորիթմ որդեգրել, որ եւ չլինել ոչ արևմուտքի կոնտեքստում որոշակի մանրադրամ ընդդեմ Իրանի եւ չլինել նաեւ Իրանի ձեռքում արևմուտքի հետ մեր հարաբերությունները կաշկանդող եւ այսինքն լիովին այդ տրամաբանությանը հետեւող, հա, այս դիրքավորումը համաձայնեք ընդունելը բավականին դժվար խնդիր է լինելու։ Պլյուս ռուսական դաշտը հաշվի առնելով, որ եւ Ռուսաստանը եւ Իրանի Իսլամական Հանրապետություն 3+3-ի կողմնակից են, որի գաղափարը թուրքական է եղել։ Նաև չմոռանանք, որ դա է, բայց այնուամենայնիվ ընդունվել է եւ Վրաստանի կողմից է միայն, որ այս 3+2 է առայժմ 3+3-ի, բայց նաև արտաքին օղակը ԱՄՆ-ի Եվրամիության կոնտեքստը հաշվի չառնել նույնպես չեն կարող, այսինքն այս բանաձևում։ Այսինքն ինչպես ենք մենք հետևում, եթե մենք ճիշտ ենք համարում 3+3-ում լինելը, ապա այդ արտաքին շղթայի դեպքում, հա։ Եվ ինչպես ես նշեցի, անչափ կարևոր է, որ մենք տեսնենք նաև այն, ներողություն տավտալոգիայի համար, տեսնենք այն, թե ինչպես են մեզ տեսնում այս դաշտում, ոչ թե պրոյեկտենք, որովհետև հիմնական վերլուծական սխալը լինում է այնտեղ, երբ մենք մտածում ենք, թե մեր դաշնակիցներն ու հակառակորդներն են մտածում այնպես, ինչպես մենք, հայելանման էֆեկտի ենք հանգում, իսկ նրանց ընկալումները բոլորովին այլ են, նրանք մեզ այլ դաշտ, այլ կերպ են տեսնում, մասնավորապես Թուրքիան մեզ տեսնում է, ցանկանում է տեսնել, որպես թույլ պետություն, թեև, ասենք, պետականություն, բայց թույլ պետականություն, որը կոնկրետ լոգիստիկ շղթայի մաս է, բայց ոչ սուվերեն մաս, որը չի կարող փոխել խաղի կանոնները, այլ մտնում է արդեն իսկ գործող խաղի կանոնների մեջ։ Եթե մենք նայենք Ադրբեջանին, ապա բնական է Ադրբեջանը եւ օրինակ Թուրքիային վերադառնալով նշեմ նաեւ, որ Շուշիի արձանագրությունը բազմաթիվ այլ բարձր հռչակագիրը բազմաթիվ այլ դոկտրինալ իրողություններ խոսում են այն մասին, որ իհարկե Թուրքիայի համար նույնպես այնինչ դնում է Ադրբեջանը, Թուրքիայի համար էլ կարևոր է, որ Հայաստանը ցեղասպանության իրողություններից հրաժարումը, հա, ասենք սահմանադրությունից անելը ոչ պակաս կարևոր է Թուրքիայի համար եւ իրենք էլ նշում են, որ ըստ էության սահմանի բացման իրողությունը, եթե մենք չափազանց լավատես լինել նույնպես հարկավոր չէ, ոչ գերագնահատենք, ոչ տերագնահատենք, որովհետեւ որպիսի սահմանը բացվի, պետք է Թուրքիայի բյուջեում լիներ կետ սահմանի բացման համար ծախսեր են ենթադրում։ Թուրքիայի 2026 թվականի բյուջեի մեջ այդ ծախսերը չեն ենթադրվում։ Այսինքն չեն է, այսինքն ես շարժվում եմ տնտեսագիտական կոնտեքստում, այսինքն որոշակի նաև քայլ անելու համար ֆինանսներ են հարկավոր, ոչ բոլորի դեպքում, բայց որոշակի այս դեպքում։ Այլ դեպքում դա լինում է այլ բնույթի խոսակցություն, հա, եւ Ադրբեջանի դեպքում գուցե կոպիտ թնչի, բայց մենք պետք է վատագույն սցենարով գնանք, հա։ Միշտ վատագույն սցենարը արդարացնում է։ Նույնիսկ եթե դու ծախսեր ես անում եւ չի տեսնում ես, որ գերագնահատել է սպառնալիքները, միևնույն է արդարացնում է վատագույն սցենարը։ Իսրայելական մոտեցում է դա։ Երբ 1973 թվականին թերագնահատեցին սպառնալիքը, ներկայումս շարժվում են բացառապես վատագույն սցենարով։ Կարևոր չէ նրանք ունեն մտադրություն թե ոչ։ Ունեն ռեսուրսներ, ուրեմն կարող են փոխել մտադրություն։ Սա միշտ պետք է մենք մեր արժև ունենանք։ Իսկ մտադրությունը որն է? Մտադրությունը իհարկե մեծ վերադարձի գաղափարն է, այսինքն ներգաղթ այս ադրբեջանցիների, հա, վերադարձի իրողություն։ Այդ ադրբեջանական խոսույթներին, ինչու մենք մեր օրակարգի մասին գիտենք իհարկե տեսեք, չէ։ Ես հիմա դուք կրկնում եք Միչայլոց նշում եք այն, ինչի ես կողմնակից եմ, ես դրան կգամ, բայց այն դիսկուրսը, որ նրանք ունեն, չպետք է անտեսես, չպետք է ասես, դե ինչքան ուզում են, դա ինձ հիշեցնում է մի հումոր, որ ասում է դատավորը 15 տարվա ազատազրկման է, ասենք դատապարտում, կոնկրետ մեղադրյալը ասում է 15 տարի որ տալիս ես նստողնով է լինելու, ասենք այս իրողությունը չի, եւ իրականում կա, եթե այդ զրույցը կա օրինակի համար արևմտյան Ադրբեջան խոսույթը, որը պետականորեն հովանավորվում է, հա, ֆինանսապես եւ բոլոր առումներով, եթե կա մեծ վերադարձի գաղափարը, եթե կա, որ Հայաստանը պետք է կորցնի այս իրողությունները, այո, բայց այո, գանք նաև նրան, որ մենք էլ մեր օրակարգը չպետք է կորցնենք։
Այսինքն օրակարգային են խնդիրները որ կան, բայց պիտի հաշվի առնենք մեր օրակարգում մտցնենք նաև այն սպառնալիքներն ու վտանգները, որ կան եւ ներսում եւ դրսում, այսինքն մոբիլիզացիոն պոտենցիալը, ինչպիսի մոբիլիզացիոն պոտենցիալ մենք ունենք, ինչպիսի մարտահրավերներ մենք ունենք նաև դրսում եւ այս կոնտեքստում, եւ դրանք լուրջ խնդիրներ են լինելու։ Այո, միանշանակ, այսինքն արտաքին շղթայի բայց իրողությունը պետք է հաշվի առնել։ Այնինչ ես նշեցի, բայց ինչպիսին են ցանկանում նրանք տեսնել եւ այլ է այդ կերպարը մեզ բավարարում է, թե ոչ։ Ինչպես Իսրայելում կա այսպիսի մի խոսույթ, կարևոր չէ նրանք ինչ են ասում, կարևոր է այն, թե մենք ինչ ենք անում։ Այս իրողությունը, որովհետեւ ասելուն, եթե դու հավատում ես դրան, կհետևես իներցիոն ձևով, բայց հաշվի չառնել համաձայնեք։ Նույնպես չեն կարող, որովհետև Ադրբեջանը տարիներ շարունակ պնդում էր, որ ուժային լուծումը չի բացառվում, իսկ մենք բացառում էինք, որ կլինի ուժային լուծում, որովհետև նշում էինք, որ առաջինը ով գնա պատերազմի, ամենից մեծ կորուստը նա է ունենա։ Մենք հավատում էինք միջազգային երաշխիքների այո, չէ, հենց դա անչափ կարևոր է սկզբունքների։ Այո, բայց ներկայումս մենք տեսնում ենք, որ Թրամփի դեպքում էլ բորդի գաղափարը որն է, որ ես տարիների ժամանակ չունեմ ԵԱԿ Մինսկի խումբ ունենալու համար։ Ես ուզում եմ խնդիրը լուծնի հիմա եւ կարճ ժամանակում, որովհետեւ կան պրոյեկտներ, որ սпасել չեն կարող։ Եվ բորդ անունն էլ, ինչպես նշեցինք, ինվեստիցիոն է։ Հենց կարևոր չէ ինչ ձևով ես եկել իշխանության, կարևոր է որ ուժեղ լինես, քո խոսքի տերը լինես, ապահովես նաև պրոյեկտների իրականացումը, այսինքն հետևես այս խաղի կանոնի եւ ապահովես եւ այս կոնտեքստում եթե մենք մտնում ենք, մենք այս տեսնում ենք, ուրեմն այո, եթե ոչ, ուրեմն մենք ունենք խնդիրներ նաև այդ դաշտում։ Եվրամիության կոնտեքստում, տեսեք, Եվրամիության հետ մենք փաստաթուղթ ունենք, բայց թրիփի մասին հիշատակում չկա այդտեղ։ Այսինքն թրիփը չի է, եթե Եվրամիությունը պիտի ներգրավվեր, ապա ինչու հիշատակում չկա, բնական է կնշեն որոշ էքսպերտներ, որ չպետք է էլ հիշատակվեր, որովհետև դա ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջև է, եւ բայց այնուամենայնիվ որոշակի լոգիստիկ շղթայում լինելը, որոշակի մեխանիզմներ ապահովելը եւ այլն, եթե մենք կարեւորում ենք, ապա այս դաշտում նույնպես Եվրամիության դեր խաղալը կլիներ ցանկալի կոնկրետ։ Եվրամիությունն այսօր կարծես թե մի քիչ առանձին է իրեն դիճկավորում աշխարհակարգում։ Այո, հատկապես եթե մենք հաշվի առնենք ԱՄՆ Եվրամիություն ներկայիս, չասեմ թնջուկը, բայց նշեմ որոշակի նույնիսկ լարվածություն բառը չօգտագործեմ, այլ նշեմ տարաձայնությունների, ասենք, տարածումը, ապա սա նույնպես, որովհետև մենք էլի որոշակի խնդիրներ կա, որ կարող են որոշակի փուլում նույնիսկ թվալ անլուծելի, բայց կարճ ժամանակ անց նույնպես հարթվել։ Եվ Իսրայելի կոնտեքստում նույնպես կարևոր է, Իսրայելը ներկայում Իսրայելը ունի որոշակի հարաբերություններ, ստրատեգիական կարևորագույն հարաբերություններ կոնկրետ Ադրբեջանի հետ, զենքի որ եւ շուկա է եւ նաեւ ինքն է ներկրում էներգակիրներ 40-ից 60% եւ նաեւ Իրանի դեմ պլացդարմ է դիտարկում եւ հետախուզական եւ ռազմական, այնպես որ cost benefit արժեք եւ շահույթ տեսանկյունից Հայաստանը կոնկրետ դեռևս դիտվում է որպես մի ասենք արժեք, որը սակայն այս փուլում չի կարող օգտագործել եւ պայստայինների նստարան։ Ում կողմից է դիտվում։ Իսրայելի կողմից։ Այսինքն Հայաստանը նույնպես կարևոր է որպես Իրանի հարևան, կոնկրետ ծայրամասային դոկտրինի հետ կապված, պերիֆերիայի դոկտրինի իմաստով, երբ փոխվել էր եւ պերիֆերիայի դոկտրինն է ընդ որում փոխվել։ Եթե նախկինում շրջափակելն էր, ապա այսինքն արաբական պետությունների, նրանք մեր հարևանն են, տեսեք, իսրայելական ընկալումը սա էր, արաբական պետությունները մեր շրջափակել են, մենք էլ ոչ արաբական պետությունների, ոչ իսլամական, ոչ իսլամական պետությունների եւ ոչ արաբական պետությունների միջոցով նրանց կշրջափակենք։ Հետո փոխվեց դա, երբ եկավ Մադրիդի գործընթացը, Օսլոյի գործընթացը, Պաղեստինի ավտոնոմիայի գաղափարը եղավ, մերժվեց եւ այն տարբեր իրողություններ եղան, նաեւ դիտարկվեց Իրանը հիմնական սպառնալիք եւ ներկայումս ծայրամասի դոկտրինը արդեն իսկ Իրանը շրջափակելու կոնտեքստում է եւ Իրանը ովքեր կարող են շրջափակել Իրանին հարևան պետությունները եթե դու ֆունկցիոնալ իմաստով Հայաստանը չի կարող այդ շղթայում տեղավորվել նշանակում է պետք չի Ես հիշեցի CIA-ում, այսինքն կենտրոնական հետախուզական գործակալության գործակալների աշխատակիցների շրջանում տարածված մի անեկդոտ, որ ասում է,
Իրանը իր տարածքը տեղակայել է այնտեղ, որի շուրջ ասում եմ մեր ռազմաբազաներն են տեղակայված։ Եվ այստեղ նաև կա իսրայելական ընկալման մեջ, նաև կա Իրանի հատվածը, Ադրբեջանի հետ սահմանակից հատվածները հյուսիսային Իսրայել անվանելը։ Նույնպես կա, որովհետև այս ընկալումը առօրյա խոսույթի, հա, կոնտեքստում եւ հաճախ Իրանն էլ զգուշանում է, որպեսզի իր հյուսիսում չլինի հյուսիսային Իսրայել։ Այսինքն շրջափակում է այնպես լինի, որ դա լինի գեոպոլիտիկական եւ գեոէկոնոմիկ պատ։ Իսկ Ադրբեջանը հերահար ցավալապաշտական ծրագրեր ունի բնական է, որ հիշելով, որ իր անվանումը վերցել է իրանական ատրպատականից։ Այդ գիտեք ինչ, մեկ անգամ նշվածը հաղթահարելը դժվար է։ Երբ դու նշում ես դա եւ դնում ես գաղափար, հաճախ դու դառնում ես քո իսկ գաղափարախոսության զոհը։ Իրականում իրանական զարգացումները ցույց էին տալիս, որ Ադրբեջանը բավականին լուրջ մտահոգություններ ուներ, որտեղ հումանիտար աղետը գալը իսլամական գործոնի տարածումը Ադրբեջանում բավականին վտանգավոր կլինի։ Պատկերացրեք հումանիտար աղետ, իսլամ գալիս են Իրանից թեկուզ ազարիներ, բայց Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Ավելի մոլեգին մուսուլմաններ, հա։ Կոնյուկտուրան, այո, փոխվում է, նրանք կարող են չլինել ռադիկալ իրենց բնույթով, բայց նրանք իսլամական կոնտեքստը գալիս է իր հետ եւ սա հումանիտար աղետի իրողությունը ինչպես կարձագանքի, արդյոք նա ռեսուրս ունի բավարար, որպեսզի ճգնաժամին կարողանա արձագանքել, չեմ կարծում, որ ներկայումս Ադրբեջանը այդ ռեսուրսը ունի եւ այդ հնարավորությունը ունի, այսինքն կենտրոնացած լինելով նաեւ հաշվի առնենք, որ ներկայումս տարածքների այդ գրավյալ տարածքների հետ կապված ինքը դեռևս ունի խնդիրներ եւ մեծ վերադարձի խնդիրը որ կա այդ տարածքների վերաբնակեցումը նաեւ Հայաստանի ուղղությամբ գնալու հա այս դաշտը բազմաթիվ խնդիրներ ունի, որոնց լուծումը դեռ ինքը չի գտել եւ ավելանա եւս մեկը իրանականը ամրագրած չլինելով նախկինում տարած հաղթանակը Հայաստանի նկատմամբ մտնել նոր իրողության մեջ նոր այո չէ դա հասկանալի գիտեք ինչ մենք պետք է բայց իրատեսական նայենք միջև չհասկանանք որ մենք որ կետում ենք այսինքն ռեալ բժիշկը պետք է ասի հիվանդությունը ինչպիսին է դիագնոստիկան միշտ ճիշտ պիտի լինի որպեսզի բուժումն էլ ճիշտ լինի մենք չենք կարող բայց մենք պիտի հասկանանք այսինքն այլ իրողությունը դու հաշտվում ես դրա հետ թե չես հաշտվում համաձայն եմ ձեզ օրինակ Ադրբեջանը չհաշտվեց բայց նույն Հեյդար Ալիևը կարող էր իրենց մեջլիսում հայտարարել, որ Ղարաբաղը արդեն անցած թեմա է։ Մոռացեք Ղարաբաղը։ Մենք այլ խնդիրներ ունենք, բայց իրականում չմոռացան։ Այսինքն իրականում դա կարծես թե մշուշի մեջ, հա, զարգացան, բայց ունեցան նաև այսբերգի էֆեկտը, երբ 2/3-ը ջրի տակ էր, ոչ թե ջրի երեսին, եւ մենք չէինք տեսնում դա, բայց տենդենսը եղավ։ Ներկայումս Ադրբեջանը նույնպես չի ཐակցնում, որ չի ցանկանում գնալ Հայաստանի ուղիով, այսինքն մտածել թե խնդիրը լուծված է։ Ներկայումս Ադրբեջանը ուզում է թույլատրել Հայաստանը այնպես, որ առաջիկա 50 տարվա ընթացքում չունենա հայկական խնդիր։ Եվ որոշ դեպքերում նույնիսկ ազերի էքսպերտները ավելի ծայրահեղականները նշում են, որ Հայաստանը պիտի լինի ռեզերվացիա։ Այլ է մենք հավատում ենք դրան, թե չենք հավատում։ Եթե մենք դա հաշվի ենք առնում, այդ զանգվածի թող լինի 5%-ի կարծիք, 10 թե որ, թող լինի 20, 30, 50, հա, որոշակի այդ խճանկարում, բայց եւ դիագնոստիկան ճիշտ պետք է տանք։ Իրենց դիագնոստիկան էլ մենք պիտի տանք։ Իրենց դիագնոստիկան, ինչով են իրենք հիվանդ, որպեսզի մենք հասկանանք, մենք կարող ենք դրա դեմը առնել։ Այսինքն մենք այս ռեգիոնում ինչ քայլեր պիտի ձեռնենք եւ մեր դիագնոստիկան պիտի տանք։ Շատ հետաքրքիր նաեւ գաղափար էր Հրանտ Դինքի գաղափարը, երբ նշում էր հայ-թուրքական հարաբերությունը, մենք միմյանց լավագույն բժիշկն ենք։ Ես գնում եմ մի փոքր այլ ճանապարհով, որ մենք պետք է կարողանանք ճիշտ դիագնոստիկա տալ ոչ միայն մեր, այլև այլոց հիվանդությունների։ Եվ այս իրողություններ իներցիոն մտածելակերպը ամենավտանգավոր մտածելակերպն է։ Դա չարթարացվեց։ Երբ դու մտածում ես, որ այդպես էլ պետք է լինի, կամ թերևս այդպես էլ զարգանա, երբ խնդիրը գա նոր կլուծենք, այս մտածելակերպը ամենավտանգավորն է։ Ես այսօր էլի ցիտեցի, բայց իսրայելական կոնտեքստում հենց հաճախ նշում են, որ ամենավտանգավոր իրողությունը իներցիոն
մտածելակերպն է։ Երբ դու ոչ թե նոր խնդիրներին նոր լուծումներ ես առաջարկում եւ նոր մոտեցումներ ես առաջարկում, այլ դու գնում ես իներցիայով։ Եվ իմիջդեռ Իսրայելում կա հետեւյալ ասույթը. եթե փորձագետը ձեզ ասում է, որ դա հնարավոր չէ, փոխեք փորձագետին։ Բավական շատ են այսօր իսրայելական դասերը, որովհետև գիտենք, որ զուգահեռները շատ են Իսրայելի։ Այո, ուղղակի, քանի որ Իրանից էր զրույցը, տարածաշրջանից եւ նաեւ ճակատը ինչպես է, եւ որովհետեւ շատ բան կախված է լինելու եւ այդ դաշտում, չգերագնահատելով, ասենք ոչ էլ թերագնահատելով, բայց այս գործոնը, այո, թերևս մի քիչ դոմինանտ դարձավ։ Չէ, բայց կարևոր եւ օգտակար։ Եվ այսպիսով իմ ամփոփիչ հարցը, պարոն Պետրոսյան, քանի որ ցավոք մեր ժամանակը սահմանափակ է, դուք ասացիք, որ ոչ մի առանձին պետություն մեզ չի տա անվտանգության երաշխիք, հետեւաբար ինչ պետք է անի Հայաստանը եւ ինչպես Հայաստանը պետք է պահպանի իր գոյությունը թուրքերի այս գրկախառնության եւ աշխարհաքաղաքական բախումների այս կիզակետում։ Բավական կարևոր է հենց այդ հարցադրումը եւ խնդիրը հետեւյալն է։ Այո, ոչ մի երաշխիք առանձին ոչ մի պետություն ձեզ տալ չի կարող, բայց մեր անվտանգությունը մենք պետք է հավաքենք puzzle-ի նման։ Յուրաքանչյուրից վերցնելով այն, ինչ նա պատրաստ է տալ եւ ինչին մենք կարող ենք հասնել ստանալու տեսանկյունից։ Այսինքն մենք հասկանանք, որ Ֆրանսիայից մենք կարող ենք ստանալ սա, մենք կարող ենք Հնդկաստանից ստանալ այս իրողությունները, բայց սա որոշակի դաշտում նրանք նույնպես անկարող են լինելու, հասկանանք, որ օրինակի համար Իրանի ճանապարհով ենք այդ զենքը ստանալու, որ Հնդկաստանից եթե պիտի գա, ասենք, եւ հասկանանք, որ դա էլ լուրջ խնդիր է, հասկանանք նաեւ, որ հապկում լինելով Ռուսաստանը կարող է փակել լոգիստիկային ուղիները, որը երրորդ երկրներից զենք ստանալու, որովհետև այդ արգելքները կան, բայց եւ հապկի եւ այլ իրողությունները, այսինքն դիվերսիֆիկացումը նշանակում է ոչ թե միայն բացառելը, ոչ այնքան նույնիսկ բացառել, ոչ թե մեկի դեմ, ոչ թե Ռուսաստանի դեմ, ոչ թե այս երկրի դեմ, ոչ թե բացառել Եվրամիություն եւ այլ puzzle-ի նման պիտի դա հավաքվի, այսինքն մեկ դաշտում հավաքվի եւ հասկանանք նաեւ, որ որոշակի իրողություններ կան, այսինքն այս դաշտում համատեղելը բազմաթիվ առումներով մենք եւը ձախողել ենք, ճակերտավոր հաջողությամբ ձախողել ենք, արտավազդ երկրորդից սկսած մինչև որոշակի իրողություններ, հաճախ եւը հնարավոր չի եղել, կամի, բայց դաշտն էլ մտնելը, բայց ես կցանկանայի, որ այդ եւը այնուամենայնիվ մենք ել ավելի նոր իրողությունները հաշվի առնելով ոչ թե փորձարկեինք, այլ հասնեինք այդ եւին puzzle-ի նման մեր անվտանգության համակարգը կատարելագործելով եւ հասնելով որոշակի, չասեմ կատարյալ, բայց որոշակի ինքնաբավ եւ ինքնուրույն համակարգի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսպիսին է տարածաշրջանային իրավիճակը Հայաստանի Հանրապետության շուրջ։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք Երևանի Պետական Համալսարանի Հայագիտական հետազոտությունների ինստիտուտի տնօրեն միջազգայնագետ Վահրամ Պետրոսյանի հետ։ Կհանդիպենք։